Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր ես ձեզ կպատմեմ մի դեպքի մասին, որը պատմության մեջ մնաց որպես Աստուծո զորության ամենացնցող դրսևորումներից մեկը։ Սա տեղի է ունեցել հայտնի ավետարանիչ Ազա Ալոնսո Ալլենի հավաքույթներից մեկի ժամանակ։ 1959 թվականին Բիրմինգհեմում տեղի էր ունենում հոգևոր զարթոնքի հերթական հանդիպումը։ Հենց այդ օրը մի մայր Թենեսի նահանգի Նոքսվիլ քաղաքից բերեց իր 3 տարեկան որդուն Դեյվիդին։ Երեխային կոչում էին նահանգի պատմության մեջ երբևէ ծնված ամենաթերզարգացած տղան, նա ուներ 26 հիմնական արատ։ Դեյվիդը կաթվածահար էր աջ կողմից, մի աչքով կույր էր, խուլ ու համր։ Նրա անդամները ծռված փայտերի պես էին, եւ նա նույնիսկ սողալ չէր կարողանում։ Բժիշկների միակ հույսը Աստված էր։ Դեյվիդի մայրը լսել էր, որ Ազա Ալոնսո Ալլենը լինելու է Բիրմինգհեմում եւ հավատում էր, որ Տերը կբժշկի իր որդուն։ Որպես միայնակ մայր նա հաղթահարեց 250 մղոն ճանապարհ իր հետ վերցնելով միայն անկոտրում հավատքը։ Երբ հավաքույթի ժամանակ Ալլենը գրկեց փոքրիկին եւ սկսեց արտասվելով աղոթել նրա համար, տեղի ունեցավ անհավանականը։ Տղայի կույր աչքերում հանկարծ հայտնվեցին վառ կապույտ բիբեր։ Նրա ծռված ոտքերն ու ձեռքերը սկսեցին ուղղվել հենց ավետարանչի ձեռքերի մեջ։ Կախված լեզուն տեղավորվեց բերանում, եւ նա առաջին անգամ կանչեց իր մորը։ Դեյվիդը, ով երբեք չէր քայլել, վեր կացավ եւ գնաց դեպի մայրը։ Այդ պահին Աստուծո փառքն այնքան զորեղ էր, որ հրաշքները տարածվեցին ողջ վրանով մեկ։ Առանց որևէ մեկի աղոթքի սայլակների մեջ գտնվող բոլոր մարդիկ վեր կացան ու սկսեցին քայլել։ Պատգարակների վրա բերված հիվանդները լիովին բժշկվեցին։ Մարդիկ սկսեցին վազել դեպի բեմ, այնտեղ թողնելով իրենց ակնոցները, լսողական սարքերն ու ձեռնափայտերը։ Այդ գիշեր Ազա Ալոնսո Ալլենի ծառայության ժամանակ ոչ մի հիվանդ մարդ չմնաց վրանի տակ։ Իսկ դուք ինչ եք կարծում, հնարավոր է արդյոք այսպիսի հրաշք մեր ժամանակներում։ Խնդրում եմ գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Շնորհակալություն դիտման համար։ Բաժանորդագրվեք ալիքին եւ մինչ հաջորդ տեսանյութ։